Բարի երեկո, միտեղ բարի լույս հարգելի ժողովուրդ, եթերում է հանրային ձայն հաղորդաշարի մեր այսօրվա հերթական թողարկումը։ Եվ ինչպես միշտ մենք հաղորդումը սկսում ենք մեր ֆորմատին համապատասխան, էտամեր հյուրերով և թեմաներով։ Մինչ հաղորդումը սկսելը, սկսենք ներս հրավիրել մեր հաղորդման հերոսներին և մշտական անդամներին։ Բնականաբար առաջինը ներս ենք հրավիրում մշտական անդամներին, Արթուր Դավթյան, պարոն Աբազյան, Վայե Ղազարյան, Արգիշ Քյարամյան, Արայիկ Հարությունյան աշխատակազմից խնդրեմ համեցեք, Քրիստինե Հալաջյան, ուրին հնդեղին հեռախոսով, ուրին վայր։ Так, հիմա ասեք են մարդկանց, ովքեր որ այսօր պետք է ներկա գտնվեն մեր հաղորդմանը։ Так, ուզում հասկանամ, հրավիրենք տիճակ, լրագրող Տաթև Խաչատրյան, համեցեք, ոնց հասկանում եք, ներկայացնում է հմեկը, համեցեք, Շենգավիթի թաղապետ և Շենգավիթի ոստիկանապետ, երկուսին էլ հրավիրեք ներս։ Լևոն Քոչարյան, Ռոբիկի Լևոն, ասեք թողա ներս։ Գևորգ Խաչիկյան, են մալչիկ պայմինի Սասունի հետ, ասեք թո ներս կան, նստամ են դրա ռուշկի մոտ։ Ավինյան Տիկո, ուր այդ ղախպեն, դրան էլ բերեք։ Եվ իհարկե, մենք ունենք հատուկ հյուր, ինձ թվում է նա այլևս չի լինի հատուկ հյուր, այլ կլինի մեր հաղորդման մշտական անդամներից մեկը, բայց մի տեսակ առանձնահատուկ անդամ, և այսպես մեր հաղորդման մասնակիցն է բոլորի կողմից արդեն ճանաչված Մուլտոն։ Ներս բերեք Մուլտոյին, Մուլտոյին ուղեկցող վաշտը ոստիկանության գիտեք, Մուլտոն կալանավորվեց, բավականին տևական ժամանակ էր, որ այդ հոդվածով ոչ մեկ չի կալանավորվել, բայց հաշվի առնելով Մուլտոյի գործած հանցագործության հանրության վտանգավոր աստիճանը, Մուլտոն կալանավորվեց, ներս բերեք Մուլտոյին, ոստիկանները Մուլտոյին թողեն, թող գնան, արի Մուլտո ստեղ նստի։ Ռուզիկ, մաչկնախքին, դու Մուլտոյի, Ռուզիկա, դու Մուլտոյի ցերու նստի։ Մուլտոնը դե, Ռուզիկ Հալաջան և, վся семья в сборе։ Մուլտոն կալանավորվեց, և տեղափոխվեց Արմավիր քերակատարողական հիմնակ, որքանով ես գիտեմ, ոնց ես Մուլտոն։ Նորմալ ամեն ինչ։ Շեմշկա տվեք Մուլտոյին, արևածաղկի սերմ, մի հատ էլ փափուկ բարձ, որ հենվի վրեն, տվեք, ես հեսա կասեմ ինչ անելու Մուլտոն, Так, սկսենք։ Ուրեմն հանրային ձայն հաղորդաշար, ասես ասած հետաքրքիր կերպով զանգահարել են մի քանի օջախից, բողոք, մի հատ ագարկի վրա։ Բողոքը եկել է և Շենգավիթի թաղապետարանից, և Շենգավիթի ոստիկանությունից, և բնակիչներից։ Ուրեմն Բագրատունած 15 շենքում 56 բնակարանում, որը պատկանում է Արա Աբրահամյանին, բնակվում է մխատ տիկին, Վարդցով, Լիկա Ստեփանյան։ Էտա Լիկա Ստեփանյան ունի մխատ ամուսին, Բագրատ Թորոսյան, որն աշխատում է, չգիտեմ, կլուշնիկա ուղեկցող է, ինչ, խերեգլոխ է, դրա վրա են։ Ուրեմն այս Լիկա Ստեփանյանը լուսանկարը մեր YouTube-յան էֆիրի ժամանակ, իբր թե անգլերենի ուսուցչուհի է։ Տանը վճարովի հիմունքներով դասավանդում է անգլերեն երեխաներին։ Բագրատունած 15 շենքի բակում, ըստ բողոքի, տեղադրված է բիսեդկա, սեղանաթոռ, որի վրա ժողովուրդ նստում են։ Ամառալ, դուրս են գալի, հարևան, նարդի, շաշկի և այլն։ Լիկան ասում է ինձ այդ բիսեդկեն խանգարում է, սիկտիր եղեք ըտուց։
Բնակիչներն ասում են նիֆիգա սիբե, երեք մեկ, այսօր երկու, մի հատ պորնիկ, եկե տունա վարձեն նստել, հələ մի հատ էլ շենքի մշտական բնակիչներն ասում ձեր բիսեդկեն ընձի խանգարում, լավ, խանգարում, ինչ անեմ ես ագարկեն, վեկալում, ձութա, մազութա, բենզինա, ես ինչ կակութեք, ու լսամա ծարծապել այդ բիսեդկան, միսեդկան, նստարան, այդ թվում նաև այդտեղ կա Արցախյան ազատամարտի ժամանակ զոհված զիծարայողի ցայտաղբյուր, պուլպուլակ։ Վեկանում ու այդ սխպն գրլմա, հարուց բան հաղորդում ատվում, տվացում կաղմաս։ Հիմա ինչից է կանգատվում ոստիկաները, Շնգավիթի միլպետ։ Քո միլիցեքը կաշկանդված են վարչական պատասխանատվության կամ քրեական գործ հարուցելու, որովհետև այս ագարկեն քո հիմնարկում հայտարարել է, որ ինքը ունի շատ ուժեղ յոբր։ Վերևներից քեզ կասեն։ Վայ Ղազարյան լսում ես։ Հիմա առաջանում է մի հատ հարց։ Ով է այս ագարկուհին, ում քածնա, ես դա պարզելու եմ։ Ես դա պարզելու եմ ում քածնա այս պորնիկը եւ ով է զանգեր Շնգավիթի քաղմաս եւ թուչի տվե որպիսի այս գործը ստանա համապատասխան ընթացք։ Խտո որպիսի այս ագարկին կանչեք եւ համապատասխան որ դոդի ասած համապատասխան ձևով ենթարկեք համապատասխան պատասխանատվության։ Թվում եմ Շնգավիթի թաղապետին Ռազմիկ Մկրտչյան, դու կողմից հարգված մարդ ես։ Անհապաղ դու գանում ես այս ագարկին ու սրա վզին դնում եք վերանորոգումը այդ ինչ որ ինքդ է պղծել է Շնգավիթի թաղապետարանից մի լումա չպիտի դուրս գրվի այդ սեղանաթորների վերանորոգման համար ոնց էս ագարկեն գրլել է այդ ագարկեն էլ վերանորոգում է ես կպարզեմ սա ում քածնա միանշանակ սա կապնված է մի ամուսնացած գանդոնի հետ Քցելու եմ ենք բանը սենսեի օրենք, քնչական կոմիտեի։ Դիմում եմ Արթուր Աբրահամին։ Արթուր Աբրահամում, էտա դու սպորտսմեն մարդ։ Բաց չասեցի ես, դու հայրենասեր։ Տղա ես, բայց չգիտեմ խի, ես գոզենը չեմ լսում, այս վերջի ժամանակներս։ Ում ես տվեք քո տունը։ Քո տունը, որ ամեն մի պորնիկի տալում ես, դու չես ասում, Տիկի ջան, Օրիոր ջան, Խանամ ջան, Խերգալող ջան, այս տունը որ դու բան վեկալում ես, դու վարձակալել ես, դու այս շենքի բնակիչ չես։ Եվ դու շատ փոքր մարդ ես, որ շենքի ժողովուրդն ասեց ձեն չլինի, ես անգլիա լուսամուտը փագի, ուզես գերմանական պորնո պարապի։ Գանդո։ Զանգում ես այս պորնիկին, Արթուր Աբրահամ, տնից հանում սիկտիր ես անում։ Եթե դու չես ուզում, մեր հարաբերությունները վատանան։ Իսկ դու գիտես, որ իմ բնավորությունը։ Իսկ ինչ վերաբերում է Շնգավիթի թաղապետին, Ռազմիկ ոչ մի կոպեկ փող թաղապետարանը չի ծախսելու այդ նստանները մաքրելու եւ կարգի բերելու համար։ Իսկ ոստիկանապետ դες կուլտուրական եմ ասում, խտո։ Հնարավորինս արագ վզին դնում եք այս ագարկի, որպեսզի այդ նստա, որ գումարը փոխհատուցի եւ ենթարկում եք պատասխանատվության։ Իսկ ով սրա համար կզանգի, ով որ քեզ զանգելու է։ Միլպետ ասում ես մի րոպե ցավը տանեմ, ես քեզ տալիս եմ դոգի համարը, զանգիրա, ես գոր չունեմ, իմենից կսի, ասա ես գոր, ասա որ ընձի գրլ ես, դու տեր ես, բնականաբար զանգողն ասելու է ոչ, ասա խնդրեմ զանգում ես Վարդան Ղուկասյանի, թող Վարդան Ղուկասյանը ասի, այդ աղջիկը չի մուծելու, ես յան եմ տալի, պայմանավորվեցինք Շնգավիթ, Շնգավիթի միլպետի տեղակալ պայմանավորվեցինք, ով զանգը քեզ, տալիս ես իմ համարը կամ Արտակ Գալստյանի համարը, ասում ես զանգեք իրանց։ Մենք օրենքի նվիրված մարդ ենք, մեր գործողությունը պիտի կատարենք, վայ Ղազարյան, դու իմ հետ համամիտ չես, մեջշտի։ Իմիջալոս Վահե ջան, այդ ինչ թազատ ունես դու ստացել նվեր, այ մարդ։ Ասում բավականին լավ տուն, Անտիժ Էրեբունի մոլի հետև ասում է երկու հատ վիսոտնի շենք հա, ատե քեզ տուն են նվեր տվել 5 սենյակ 13-րդ հարկում, վայ ջան, էդ ով է տունը քեզ նվեր տվել, այ մարդ։ Մի հատ էլ տուն Ավանում,
Հարևանը տել Արմեն Փաշինյան։ Արմեն Փաշինյանը բոմժ մեռնում էր։ Այսօր եկել է էլիտար։ Այդ 13 հարգանի շենքը կվարտիրա է ձեռք բերել։ Դու էլ այնա պոլիխոտ ռեմոնտն անում ես։ Բա հա ասում ես, բա հիմա ես ուզում եմ հասկանամ, վայ ջան, քոնը հալալ է, մերը հարամ է։ 5 սենյականոց տուն Երևան քաղաքում էլիտար շենք 13-րդ հատ, բայց խորհրդանշական է, գիտես, այդ նվեր տվողը 13 թիվը ոռի թիվ է։ Շատ հյուրանոցներում 13-րդ հարգի կնոպկեն բացակայում է։ Բայց դի թողած ասում ես Գայանե Զարգարյանը դոգի համար միջնորդ է։ Բա այս ո՞ց հասկանանք։ Ապացուցվավ Գայանե Զարգարյանի պահը, որ փողավ եկալը ինձ աղրգեմ, այն բոզի տղեն որտես բաներ գրե։ Հա? 5 սենյակեզով է նվեր տվեն գեր մինիստր։ Բա հակակոռուպցիոն, դեստեն, հենա Գասպարյան Վովայի վերաբերյալ էլ բան է կազմ է, գործը գնմա, եսա դատարան։ Ով այդ, Տաթև Խաչատրյան լրագրողը, ապրես Տաթև ջան։ Բավականին մանրակրկիտ տեսանյութ է իր ներկայացրել Գասպարյան Վովա Արշակ տանդեմի վերաբերյալ։ Հակակոռուպցիոն կոմիտե սասորուշկե թող։ Երորդ բանը ռուսկեն եք տեղադրել, էսի թազայա, մոլնաշ, էսի չի ծծամ, էսի կրծամա։ Վայ, որ քավնը տալեմ ենք, կես կոմասին ենք խոսում, չէ, հակակոռուպցիոն կոմիտե, այդ պահին բերենից է տանում ես։ Չի կարել այ մարդ։ Չնկարագրված կերպով կլման ակտ։ Վա, էդ շատ լավ է, Տաթև Խաչատրյան, արդեն բան եղա, մոռացա գիտես։ Անեց հաչապ-չպասլամ։ Ամենա Տիգրանի ախոշակն էլ բացվել է ոնց որ, ջնգո դուսուս։ Էդ շատ լավ է, որ դուք ներկայացրել էիք, մանրակրկիտ 2 միլիարդ եսի միշքան, ընդեղ տուդա, սուդա, սա են արել, նա են արել, նա են արել, պրոստի ես չհասկացա այդ քնիչ լեռնիկից, որ բացատրություն եք վերցնում, Տաթև Խաչատրյան ջան, պատու մեջ հարցերի, դու պաշնակատատ մարդ ես, քո վրա քրեական գործ է հարուցված, մեղադրյալ ես, ինչի ես պաշտոնավարում, Արթուր Տավթյան։ Էսի ևս մեկ անգամ քեզ եմ ասում։ Հիմա լեռնիկս մեղա են որ Ուզունյան, դատավոր այդ Ուզունյանի բան փախցրել է, հիմա ես ուզում եմ հասկանամ, եթե այդ մարդը մեղադրյալ է, ոնց է պաշտոնավարում։ Մի հատ էլ կաշկանդած, իսկի կամերայի մեջ չերել նայել։ Եվ ես ասեմ, որ Սասուն, ոտքի, քրեական գործի մեջ, որը դու հիմա գրգել ես, դատախազություն հետո դատարան։ Ոչ բոլոր, այդ ունեցվածքն է ներգրաված Գասպարյան Վովայի, Դուբայի, Ֆրանսիայի, Վրաստանի եւ Արշակի կարողությունները ուր են։ Ընկեր Արթուր Տավթյան։ Ես հուսամ, որ դուք ամենայն մանրամասնությամբ կծանոթանաք մեղադրանքի հետ եւ կորոշեք։ Դա պիտի գնա դատարան, թե նորից պետք է հետ ուղարկվի վերամշակման, ասենց ասեմ ես։ Հիմա կարաս ռուշկեն ծծես։ Բագրատունա 15 շենքի հետ պարզա չէ, Ռազմիկ Մկրտչյան և ինգեր Միլպետ, իսկ Վայ Ղազարյան, այդ 5 սենյականոց բնակարանը ձեր դեկլարացիայի մեջ մուտք գտնելու է, թե ոչ։ Ռեմոնդը, բանը, լրիվ հարստանում է, լրիվ, մեկը մեկի հետ իսկ գնգպալ են գնամա։ Իմիջալոց, գխավոր դատախազության հետ կապված, մալադեց, Հովիկ Աբրահամյանի աղբոր, ոչմ գործին ընթաց տալու համար, մի հատ է լրատվամիջոցները վեկալում գրում է, Հովիկ Աբրահամյանի գործը սենց, Հովիկ Աբրահամյանի աղբոր գործը սենց, հետո աղարկվեց սենց, նորից սենց, ժողովուրդ դրա մասին մենք խոսել ենք 20 օր, 30 օր առաջ, և երբ որ սանից հետո նորից եմ կրկնում, նյութ եք տեղադրամ, և իմիջալոց, նաև քեզ, ինգեր Արթուր Դավթյան, վերցրել ես մուլտոյիս վրով,
Սվոտքեն տվել ես։ Մամլո խոսնակն ասում է համացանցում նյութեր են տարածվել։ Այդ հանրային ձայն հաղորդաշարի անունը վախամ ես, տաս Արթուր։ Կաշկանդված ես։ Սկզբնաղբյուրը ո՞րն է եղել։ Հանրային ձայնը։ Վարդան Ղուկասյանի Telegram կանալ եմ ջոլ բաժանորդագրվեք։ Ինչի՞ մենակ մեջներից տղեն շամշաններ, որը վեկալա օբյեկտիվ ասում է հայտնի դոգմա կանոնով տա էսիչ տեսանյութը։ Մնացած ոչ մի բոզի տղա ցե չի ան համացանցում տարածվել է։ Արա պարկեշտություն մեկա դուք ասեք, չասեք, հանրային ձայն հաղորդաշարը իա աուդիտորիա առաջինն է Հայաստանի Հանրապետության տարածքում։ Բոլոր լրատվամիջոցների մեջ ուզեք թե չուզեք։ Գնացեք վերցեք ստատիստիկան նայեք։ Այդ որ դուք չեք նշում, դա չի նշանակում, որ Վարդան Ղուկասյանի, չգիտեմ, հետևորդները, դիտումները եւ այլն պակասան։ Նույն հաջողությամբ Լևոն Քոչարյանս, Լովիկս, այս սիրուն մուսկուլներով, ընդգծված թոշերով տղեն, Քոչարյան տես մի տղա ունի։ Վեկալելա հաղորդում ատալացե, հայտարարություն խնդրում եմ բոլորին ձեր բակերում, փողոցներում ստեղծեք դիմադրության օջախներ, բայց ամենահետաքրքիրը նա է, որ Լևոն Քոչարյանի հայտարարությունը, որը գնացել է Telegram կանալով, որը ունի ընդամենը 6600 հոգի մարդ, այդ հայտարարության մասին վեկալեմ տեղադրում է Հայկական ժամանակ թերթը։ Նիկոլ Փաշինյանի թերթը հայտաբանը տարածում է Ռոբիկի տղու հայտարարությունը հղում է անելով Telegram կանալով։ Ես ուզում հասկանամ։ Իսկ դիմությունը, երբ որ Ռոբիկի տղու Վարդան Ղուկասյանը ոչ սրանա, չեք ասում, որ այս ֆակտը վեկալա, բայց ֆակտը վեկալացած դուզ, բայց Լևոն Քոչարյանի հայտարարությունը ասում է դիմադրության օջախներ։ Նիկոլի թերթը տպում է ասում է խնդրեմ 6600 հոկանոց Telegram կանալ։ Մերը որ մոտենում է 50-ին, 50,000-ին։ Եվս աբսուրդ։ Եվ ուզում եմ հարցնամ Լևոնին, Լևոն, ախպերը դու դա։ Այդ սեթ հողի չի հելնեմ դիմադրության այդ տղա։ Բայց սեթ հողը թոյական գայդ իա բնակության վայրում, հլի, չգիտեմ ինչ անանազանդություն եւ այլն։ Ու դες ման միտիկ դել, ախպերը դու դա։ Մարտի 1, որ է լավ։ Մարտի 1-ին Այդ ժողովուրդը տես դիմադրություն էր անում, չէ՞ ժողովուրդ ջան, մարտի 1-ով։ Ինչ արեց հերդ։ Մորմեշ 10 հոգի, կուկուլալա բիզիմդից, գնաց։ Ճիշտ է քրիստիկ վերևն։ Ասում հա 10 հոգի։ Ո՞նց հասկանանք։ Լովիկ։ Կամ ես ուզում եմ մի հատ բան հասկանում, երբ որ դուք ժողովրդի հետ եք, երբ որ դուք ժողովրդի համար եք, այտենց էլ քայլում եք։ Բայց շատ ներողություն, թիկնապաներով քայլում ժողովրդի մեջ։ Հələ չեք ասած թիկնապաներով եք, բաբուկա քիչ կլինի։ Հեսա կանադարակ է թեմային։ Մյուս բողոք, հələ որ։ Զոհված ոստիկան, ասիկն զոհված ոստիկան բառը մի քիչ բան եղավ։ Ավտովթարի զոհված ոստիկան Վայ Ղազարյան լսավ։ Ուրեմն դու ունեցել ես ոստիկանության մայոր, որացամ ուր այս մարդու ազգանունը, Թամոյան ազգանունով։ Էմիլ Թամոյան։ Երկու բառով ուզում եմ ներկայացնել։ Ոստիկանության մայոր Էմիլ Թամոյանը Արցախյան պատերազմի ժամանակ Շուշիի եղել է Շուշիի մշակույթի տան մեջ, որտեղ ընկել է սնարադը, հրթիռը, լավ այդպես ասենք, արդյունքում կորցրել է ձեռքը։ Դրա հետ կապված զորացրվել է, հոսպիտալիզացվել է, զորացրվել է եւ այլն։ Ամիսներ անց վիրավորումից 30/01/2021 թվականին ներողություն հոր հետ միասին գալով բժշկի ենթարկվում է ավտովթարի։ Ավտովթարի արդյունքում ոստիկան, այսինքն Էմիլ Թամոյանը եւ իր հայրը օրերի տարբերությամբ մահանում են, զոհվում են, այդպես կարելի ասել։ Եղբայրը Հրաչյա Թամոյանը վրեժի հողի վրա խփում է, կամ սպանում է տվյալ մեքենայի վարորդին։ Մայրը Շողիկ, կինը Գայանե, քաղաք Գյումրի, 3 անչափահաս երեխա,
մնակվում են մուշ երկու թաղամասում։ Այս մարդիկ դիմել են ուր պատահի, Շիրակի մարզպետ, մի հատ կա, ագար կա, մուլտո, այդ Շիրակի մարզպետին բերեք մուլտոյի բդերի արանքը կողեք, այդ էքին, թու համ չրթի, համ վայլի, կարանավոր տղայա, կարանավոր աղբեր ճան, բերեք այդ ագարկին, մուլտոզ բաղի, դիմել են Շիրակի մարզպետին, զրո օգնություն, դիմել են ուր ասես, դիմել են նաև ոստիկանություն, պաշտպանության նախարարություն եւ այլն։ Օգնություն չկա։ Վայ Ղազարյան, դու տեղյակ ես այս ընտանիքի ծանր վիճակից 3 անչափահաս երեխայով։ Ես հիմա մի կողմից իմ խղճի վրա այս ընտանիքը ազդում է, բայց այդ հարցը ես տվեցի ում եք դուք ընտրել։ Իհարկե ոչ Վարդան Ղուկասյանին։ Բայց Վարդան Ղուկասյանը բարձրաձայնում է այս ընտանիքի դարդն ու ցավը, հերթական անգամ, ընտրում են, չգիտեմ ում, հարցով զբաղվում է եսիմ ում։ Ասում եմ դիմել եք, Նազելի Բաղդասարյան, ծսրա Նազելիին, մուլտո, կոբոտետի լավ աստացվում։ Ասում եմ դիմել եք, քանի որ իրանք ազգությամբ եզդի են, ձեր պատգամավորին Ռուստամ Բակոյան, եզդի, ասում է այո, զրո ուշադրություն։ Ռուստամ Բակոյանն ուր է, ով գիտի դուր է։ Ոչ մեկ չգիտի։ Քրիստինե, Ռոզիկ։ Ռուստամ Բակոյան, դու այդտեղ պարլամենտում ինչի համար ես նստած։ Դու ներկայացնում ես եզդիներին։ Բախատրեն, քո հայրենակիցն է, քո ազգակիցն է, մի ազգից եք, գտնվում է ծանր վիճակում։ Բա մի հատ գնա վերցրու, զբաղվի, այս մարդկանց ինչ որ խնամքի հարց լուծի, թոշակավորման հարց լուծի, չգիտեմ, նպաստ, ավել գումար եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ այլն։ Все-таки եւ ոստիկան, չէ, Վայ Ղազարյան, եւ եզդի, բայց զրո ուշադրություն։ Ես խորհուրդ կտայի Վայ Ղազարյանին մի փոքր իր տան վերանորոգման աշխատանքներից շեղվի եւ մի հատ հոգ տանի այս ընտանիքի մասին։ Իսկ Շիրակի մարզպետին Մուլտո ջան, երբ ես լողացել Մուլտո վերջի անգամ։ Քանի որ քո արտաքին տեսքը ինչի հրապուրում, Նազելիին բնվեկալ, տար տուալետ, տրուսիկդ հան կողի Նազելիի բեյնի մեջ, հետո հաննաստծա Սասոնի կողը։ Դու էլ մի բան կցի վրետ, արի Ստեփանը վերենգի, դավայ, տարի տագարդի։ Մուլտոյի տրուսիկ ծծած կաս Նազելի, դե խոտ, զբաղվեք։ Ու շատ հետաքրքիր ձևով, Վայ Ղազարյան, փոխանակ այս կպական պատգամավորները զբաղվեն այն նմանատիպ հարցերով, աչ ու ձախ բաժանում եք օպերատիվ համարներ, 36 յուդը 994, United Ձինուլ, ըտենց ասեմ, օպերատիվ համար 36 յուդը 994, Սպիտակ Քեմրի, ինչ գործ ունի շիշպռնող աղբեն, այս մեքենայի ղեկին, ուզում հասկնամ, ասեմ ընգերոջ ավտոնա, պաչիմուտ ընգերոջ մազն էլ ենքան երկարա, ոնց որ Սոֆիա Ռոտարու բլած։ Օպերատիվ համարներ եք բաժանում աչ ու ձախ, երկար մազերով օպերներ ունեք, տես բակո։ Մուլտո մի խեղդի այդ տղա։ Վայ, խրոստիկով են ագորդի։ Խզղն է։ Ավրո, այդ շիշ բռնող և այլն, դրանց հետ կապված, դրանց գլխավոր հովանավոր կերամամարացի, պարոն Աբազյան, մի հատ հլը խտրում եմ զբաղվեք, ես կերամամարացին, արդեն իմ նյարերին ազդում այս բոզի տղեկը։ Ես ինչ հարց են լուծե, ես ինչ են արե, ես մարդը առևանգում է և այլն, ինչի արգիշտ, ինչ եղավ կերամամարացի գործը, որը քննվում է Զեյթունի քննչականում։ Ես ասեցի, հորդորեցի ձեզ, ընկեր Քարամյան, սա տեղափոխել կենտրոնական ապարատ, կամ փոխանցել ԱԾ,
քանի որ դուք չեք կարողանում քննել եւ ձեզ քնիչները կաշկանդված են։ Մհերն ու Վարդանյան։ Մեզ անգի մհերիդ ասա ինչի՞ չես տեղափոխում կոմոդ։ Ի՞նչն է պատճառը։ Հա? Էս բանը կերամամարացին։ Գրի մոտդ։ Ադրբեջանական, թուրքական այդ բանի հետ կապված մեզ շատ կարճ ակնարկ կանեմ։ Ընկեր Արայիկ Հարությունյան, ուրեմն օրերս Թուրքիայի պարլամենտում թուրք պատգամավորները կապված Հայաստան եւ Թուրքիա անցակետի բացման հետ հայտարարում են, որ ցանկանում են այդ անցակետը բացեն, բայց անցակետի անունը պետքա դնեն Թալիաթ Փաշա։ Այսինքն ամեն մի հայ այդ անցակետով անցնելուց պետքա տեսնի Թալիաթ Փաշայի քիթումռուտը, կերպարը, նոր մտնի Թուրքիա, հիշի, այսինքն որ ինքը մտնում են երկիր, որտեղ որ իրան կոտորել են, իրան նախկիններին։ Հիմա հանրային ձայն հաղորդաշարը ձեր առաջ դնում է խնդիր։ Եթե Թուրքիան բացեց անցակետ, այսինքն բացեցիք սահմանը Թուրքիայի հետ, որ ես հույս ունենամ տեղի չունենալու, եւ բացվելու դեպքում այդ մաքսատունը կոչվեց Թալիաթ Փաշայի անունով, հայկական մաքսատան անունը պիտի կոչվի Սողոմոն Թերերյան։ Պետք է տեղադրվի Սողոմոն Թերերյանի նկարը, Սողոմոն Թերերյանի հայտնի արձանը, Թալիաթ Փաշայի գլուխը ոտքի տակ, պետք է տեղադրվի մաքսատան դեմը։ Այսինքն յուրաքանչյուր թուրք բեռնատարի վարորդ, թուրք կապ չունի։ Ով մտնելու է Հայաստան, պետք է տենա Սողոմոն Թերերյանի, Թալիաթ Փաշայի գլուխը ոտքի տակ եւ Սողոմոն Թերերյանի նկարը։ Պարտադիր։ Եթե թուրքական կողմը դա արեց, դնում են Թալիաթ Փաշայի անունով, թո դնեն իրանց տարածք, իրանց մաքսատուն։ Հայկական կողմը պետք է դնի Սողոմոն Թերերյան։ Ես չգիտեմ դուք այդքան կձգեք թե չէ, բայց ես մի բանից հայտարարում եմ։ Վարդան Ղուկասյանի իշխանության գալու դեպքում այն մաքսատունը, որը որ բացվելու է հայ-թուրքական սահմանի վրա, կոչվելու է Սողոմոն Թերերյանի անունով։ Սա կարող եք ընդունել որպես նախընտրական խոստում։ Տեղադրվելու է Թերերյանի նկարը, այն արձանը, որը տեղադրված է, չգիտեմ, արտիկում է, մարալիկում է, որտեղ այդ արձանի բյուստը նման մի հատ քանդակել տեղադրվելու է տամոժնիայում, որ մտնեն տենալ, հո, ձեր հերոսն է, բայց ձեր հերոսի գլուխը մեր հերոսի ոտի տակ է։ Ես նման պատասխանն եմ ուզում տալ։ Չնայած այս բոզի տղեկից ես հույսը չունեմ, բայց ես դա ընդունեք որպես նախընտրական խոստում։ Հայկական մաքսատունը կոչվելու է Սողոմոն Թերերյանի անունով։ Ու թե շարունակ։ Լեննականի կողմից Սողոմոն Թերերյան, չգիտեմ, Հոկտեմբերյանի ոչ կողմից Անդրանիկ Օզանյան, այդ տիպի։ Մարալիկում, այո, այդ Մարալիկի այդ արձանի, ոչ իմ կրկնօրինակը, բերելու եմ ճպսնեմ մաքսատան մոտ ֆանտաններով եւ որ 24 ժամ լուսավորված լինի։ Դե դրեք Փաշայի անունով, ոտերս կուտեք, դրեք։ Այս մի բան էլ ուզում եմ, բան ռուսերեն, քանի որ դրա կարիքը կա։ Президент Российской Федерации, многоуважаемый Владимир Владимирович Путин, при встрече с генеральным секретарем ООН подчеркнул один хороший факт, нюанс, деталь, что Международный суд признал право на самоопределение Косово. Так почему же ЛНР, ДНР не имеют права на самоопределение через Международный суд? Четко вот, ну, к объективности могу вот сказать, что председатель Генсек ООН сказал, что ООН не признает Косово. Но Путин поправил. Говорит, признаете, не признаете, но некоторые страны признали независимость Косово. Теперь, точно такой же вопрос я хочу задавать президенту Российской Федерации. Так скажите, пожалуйста, почему же Нагорный Карабах или Арцах точно так же, как Косово, или точно так же, как ЛНР и ДНР, не имеют права на самоопределение через Международный трибунал?
Вот очень хороший вопрос, господин Путин. Если взять тот факт, что Луганск и Донецк никогда не были в составе Украины как автономные республики, даже при Советском Союзе, а просто какой-то регион, как, ну, например, как Ростовская область. Вот берет Ростов и говорит, я независимая республика, блядь. Чечня. На самоопределение. Все. Чеченский народ хочет самоопределения. Точно так же имеет свое вот право на Нагорный Карабах или Арцах. Но вы говорите, что Арцах это территория Азербайджана. Как-то вы не смотрите, что как-то нечестно и необъективно, господин президент? Как-то странно. Луганск, Донецк, они никогда не были в составе Украины как автономные республики. Какой-то область. Но вы признали эту область как независимое государство. Это в том случае, вот там же живут одни и тоже хохлы, украинцы. А в Нагорном Карабахе, Арцахе, там нету азербайджанцев, там армяне. Но они не имеют права на самоопределение. Как-то странно. И очень странно, что наши презервативы точно так же не поднимают этот вопрос. Постойте, раз имеет право Косово, имеет право Луганск, Донецк, когда никогда не были на карте как автономные республики, так почему же Нагорный Карабах не имеет права обращаться в Международный трибунал? Суд. И Армения признает независимость Нагорного Карабаха, Арцаха. Точно так же. Երբ որ ես լսեցի այս ինտերվյուն խոսակցությունը Պուտինի եւ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի միջև ավտոմատ առաջանում է շատ ներողություն։ Այդ դեզի հալալա մեզի հարամա։ Խով դուք վայեղազերանը չեք։ Հիքսենականոց բնականան վեկալեք ռեմոնտանեք, բացասեք կայան է զարգանը, ոնց է փողա փոխանցան դոգին։ Ու դες չի կարող ապաուցի։ Եվ մեր կառավարություն կոչվածը, չասեմ, բա մի րոպե հլը։ Այդուն հաջողությամբ էլ Արցախ, խնդրեմ։ Վեկալ ենք դիմենք Международный суд, трибунал։ Այդ նույն պահանջով ինչ որ Կոսովո։ Ոչ։ Արցախը այս բոզի տղեկը ուզում են տեսնել Ադրբեջանի կազմի մեջ։ Քոչարյան Լևոնը ասում է թե անազանդություն անենք։ Հայկական ժամանակ թերթնել Քոչարյան Լովիկին ռեկլամ անում։ Այ քեզ օպոզիցիա։ Այդպես բացել եք։ Ինչ էտես։ Վայ գազարալ։ Աչուծախ Երևան քաղաքը վախտամա վանդալիզմով։ Էլ Հիսուսի քիթու բերան։ Էլ Ազատամարտիկի, էլ գերեզմանակարեր, այն Շահոմյանի գերեզմանոցը вообще դարել է մի հատ պոռնո։ Ամեն օր या քարեն գողանում, या մոմակալ են գողանում, या ջարդում են, պշում են եւ այլն եւ ինչ չկատարվում։ Ու գիտես ինչն է բանը պատճառը, ինգեր ոստիկանապետ։ Որ քո ոստիկանները փոխանակ զբաղվեն նման ոզիտողություններով ամբողջ օրը ընկած են միտինգ ցրելով։ Ցուցարարների շատ ոստիկան կա։ Բարդակ ու սրան գումարած ինգեր Նիկոլի կառավարությունը ընդունում է օրենք զենքը օրինականացնելու անսպառ քանակությամբ պամփուշտներով արեք հարությունախով դու բոզի տղա չեք դու քո ազգի մենթալիտետը տեսել ես դու պատկերացնում ես 21-22 տարեկան լակոտի ձեռը զենք տաս դու պատկերացնում ես այդ սպանությունների ինչ ահռելի պայթունը տեղի ունենալու եթե որ Հայաստանը մի հատ գանդոն բարի համար իրար են դանգը դու պատկերացնում ես եթե մարդկանց ձեռը զենք լինի ինչ տեղի կունենա ազգիդ կեսը խելագարո կեսը անգրագեդա կեսը հայա չիչացա այն մի կեսը թեթև նորմալ մարդ է այն մի կեսը բոզի տղայա դու դրանց ձեռը զենք ես տալի որի չլինի հիշեք կարողանում հասկանալ այս չդասիրակված, չկրթված, աբորիգեն, հասարակ մշակույթի, հասարակ արվեստի, հայրենասիրության, հղի կնոջ նկատմամբ անգամ
ցավոքսկի շունեցող ազգի ձեռը դուք զենք եք բաժանում այ բոզի տղեկ հա այդ ում բիզնեսն է դրա հետև նովակայնած Խաչատուր Սուքյասյան ղախպի տղե հա ես դա եմ ուզում հասկանալ ուրա ծեբի բոզի տղա կար հա կամ վերցրել եք Գևորգ Խաչիկյան նախկին 7-րդ վարչության պետ շատ կարճ աշխատեց այս բոզի տղեն 7-ի պետ Վովայից հետո բերեցին 7-ի պետ Օսիպյանի ժամանակ աշխատել եթե չեմ սխալվել մի քանի ամիս այս բոզի տղուն Գևորգ Խաչիկյանին նախկին 7-րդ վարչության պետ որը Արշակիս Փեսու Մասիսի քաղաքապետ Դավոյի ձախ ձվի վրի երակնա բերե տեղադրել է Սասուն Ռուշկեն թող բոզի տղա հակակոռուպցիոն կոմիտեում որպես բաժնիպետի տեղակալ հա բաժնիպետի տեղակալ խնդրեմ երկու բառով ասեմ այս Գևորգ Խաչիկյանը Ավինյանի բոզի տղեն է Սա են բոզի տղենը, ում Ավինյանը խոսք է տվել ժամանակի նշանակել MVD-ի մինիստր, Օսիպյանի վաղտ։ Գևորգ Խաչիկյանը, Արայիկ Հարությունյան և պարոն Աբազյան Վանեցյանի անձնական օգտագործման բոզն է։ Հանեք թղթերը և տեսեք ինչ հիմքով է Գևորգ Խաչիկյանը ազատվել օպերատիվ փնտրողական վարչության պետի պաշտոնից։ Ինչ արել, որ հանեշպրտել են դուրս։ Հանեք։ Մի մութ բան գտնելու եք։ Բա հիմա Վանեցյանի բոզին, տարօրինակ ընդդիմությունը հասկանում եք, Վանեցյանի ագենտին Մասիսի քաղաքապետի ամորձապարկի միջի ձախ ամորձու դուրս ընկած երակին Վասկուլիտ Բերել եք նշանակել եք ծածողի տեղակալ, բաժնի պետ, տեղակալ է բաժնի պետ, հետև իչ խերը գլուխ է տվե, մի ռոպե, բաժնի պետի տեղակալ, ոչ հասեն, լկվի սուտան, նա թարսան, Ոզեն հասկա, ախր ենքան եք խարնվե իրար մեջ, որ մարդ չի ջոգում, հիմա այս միտինգները, որ կատարվում են, իրոք ցույց է, իրոք ուզում են գահանքեց անեն այս բոզի տղուն, թե չեն ուզում, չեմ կարող, միտինգը լուսաբանում է Նիկոլի թերթը, ատես պատեսել եք, ագենտին Վանեցյանի տանը նշանակում են հակակոռուպցիոն կոմիտե բաժնիպետի տեղակալ, միանշանակ փողով, էդ էլ ասեն, պարոն Աբազյան, բաճում Մեջշտեք իշքանը մալչիկ պայմինի ծծող, իշքանը փողավ եկալ է, որ ես ղախպի տղին նշանակել է իամոտ բաժնիպետի տեղակալ։ Ես են բոզի տղեն է պարոն Աբազյան, որ ծասկատամփոց արեց Ավակյան Աշոտի թալանացը, նախկին յոտի պետի, Ավակյան Աշոտի թալանացը տեխնիկաների հետ բշում կապված, Ռասպիչատկեքի առևտուրը, Մորքուրի, հորքուրի, բարեկամի, քերու, աղջկա, հոյողպոր և այլ այդ սաղ ազգուտակին, որ բերել լցել էր 7 ու գործի չէ, հարև արշակի հարևաներին, բարեկամներին, բոզի տղեկին և այլն, որ բերել լցել էր 7 Այդ դրանց սաղի եղած չեղածը ծասկատամփոցայից Գևորգ Խաչիկյան ղախպա խողովակը, ղախպատար խողովակ, բոզի տղա Հասկանում ես, ու Ավինյան Տիկոյի ջեբի MVD-ի մինիստրն ապագա, մուլտո, Ավինյան Տիկոյի հետ, ոնց էր, արի բերանը դեմտում հլմյաստեղ, բոզի տղա, չրթի բենի մեջ, գնա տրուսիկըտ հան մարսպետի բենից, հլը գնա վեկալ արի, Պայտենամ, Ավինյան մոտիկ բեր, Ավինյան բոզի տղալ, տենեմ ես տրուսիկի վրի դեղին կաթիլները, մուլտո խերը լաղ թապչի տվե կաթացել աշերը տրուսիկի վրեն, տենեմ ես նյուխած, հոտոտի բոզի տղա, ռոզիկա հետ տվեց, աղջի գնատ է հետ տուշ, վավ, հաղի ես, ռոզիկ, հոտոտի նյուխած բոզի տղա, Բուրմունք խալուց սրա, Ավինյան Տիկոն տրուսիկա հոտոտեմ մուլտոյի,
Դե գողի բերանը։ Ուտար։ Տարեք, մուլտոյներ ավելյաներ, տարեք։ Նույն կամեր։ Երկու օր անդ մեջ մուլտո տրուսիկը ատենց կծեց կիտուբենի թո շնչի։ Ուտես խծում ով կայց սախ, իանց օգտագործած տրուսիկները կծեն ավինալի կիտուբենին։ Են եզդիների դոշակներին եմ անացեց, որ շավի բարձանա միջև են պատալոք։ Զզվանք, ռուզիկնես թե պատացավ։ Դեր, մեր ռուզիկ դու գիտեք, մաքուր ռուզիկ, ատես բաների զզվեմա։ Մուշեղի շխերը լվեմա, ամեն շրելուց հետո։ Դե մուլտոյն տես մակարդագուրդուց։ Չնայած մեկը տեսար։ Եվ հետո, Նիկոլի տաղեն, որ տենց հելելա Նիկոլն ասում էր, հիշում ես, Արայք Հարությունյան, չգրանցված աշխատողներ, տուգանեք, ես արեք, են արեք, են արեք։ Գրի մոտոտ։ Նիկոլին հարց դու, Չարենցի 59 հասցեյում, ինչ ընկերություն կա, և քո որդին, որ աշխատել անդ է, Աշոտիկս, որպես այթիշնիկ, գրի, գրանցված աշխատող է եղել, թե չէ։ Բա Հայաստանի Հանրապետության վարչապետի տղեն, չգրանցված աշխատող, էլ դուք ուրիշից ինչ եք ուզում։ Եթե կասեք լկտի սուտա, կամ կուզենաք որոշակի ինֆորմացիոն տեղեկատվություն ստանա, հանրային հաղորդաշարը պատրաստ է տրամադրելու։ Որ աշխատել է, որպես չգրանցված աշխատող։ Թողնենք մեր հաղորդման հումորային մասը և անդրադառնանք հասարակությանը ցնցած դժբախտ պատահարին։ Ինչպես գիտեք, թամենը օր առաջ, ես կարելի արդեն ասել, Պարոնյան Լեո խաչմերուկի վրա տեղի ունեցել դժբախտ պատահար։ Նիկոլ Փաշինյանի ավտոշարասյունը վրաերթի է ենթարկել հղի կնոջը, որի արդյունքում հղեկինը մահացել է։ Մինչև տեսանյութը կհայտնվեր համացանցում, ինձ հետ կապի դուրս եկան բնակիչներ, այդտեղին և բնակիչներ և ներկաներ, ականատեսներ, որոնք նկարագրեցին ինչ է տեղի ունեցել։ Բացատրեցին, որ տվյալ հետնոտնով, պեշեխոդով, անցնելուց է լինում երկու աղջիկ, դեմից, մի աղջիկ հետևից մեր տուժողը։ Պետ ավտոտեսուչը, որը կանգնած է եղել այդտեղ, նախ չի թողել, որ անցնեն, հետո չեն ենթարկվել և անցել են։ Հղիկինը մի փոքր լեզվակռիվ է տվել մինչև անցնելը գայիշնիկի հետ, և անցնելուց հայտնվում է գայի մեքենան, հետո մենք տեսանք տեսանյութը, ջիփ Պրադո, որի հարվածի արդյունքում 10 մետր մոտավորապես թռիչք և ավարտվեց նրանով, ինչը որ ավարտվեց։ Հետո տարածվեց տեսանյութ, որտեղ երևում է, որ կինը հետո առաջանում է շփոթմունք, բայց չգիտես խի տեսանյութի մեջ չի լսվում գայի մեքենայի դռոցը, այդ սիգնալը, բոշերը, ինչ են ասում դրանց։ Դա է առաջացնում խառնաշփոթ իրավիճակ հղիի մոտ, որ չի հասկանում վազի առաջ, թե վազի հետ։ Արագությունը բնականաբար բարձր էր և ոչ մի վարորդ, եթե անգամ այդ վարորդը լիներ ես, դու, մյուսը, ի վիճակի չէր արդեն այդ պահին ինչ-որ մի բան կանխելու։ Բան չասեցինք։ Սակայն, հիմա եկեք հասկանանք։ Ավտոշարասյունը, էսկորդը կամ կորտեջը պարտակցում մեքենայի տակ, չի կանգնում և գնում է։ Այո, կարգը այդպիսին է, որ չպիտի կանգնի, չպիտի կանգնի գլխավոր մեքենան, այսինքն թիվ 1 մեքենան, և չպիտի կանգնի անվտանգության
աշխատողներով լցված մեքենաներ, այսինքն ես աշխատում եմ մաքսիմալ հասկանալի բացատրել։ Այո, դրանք չպիտի կանգնեն, բայց գայի մեքենան պարտավոր էր կանգնելու։ Գոնե հետևից եկողը։ Եվ պարտավոր էին անմիջապես դուժողին դնել մեքենայի մեջ եւ հասցնել մոտակա հիվանդանոց։ Կան ցուցում տալ է տեղից, որ անմիջապես ոչ թե սпасել, մինչև շտապօգնությունը կա։ Իսկ ինչ տեղի ունեցավ։ Մենք ինչ տեսանք, ինչպիսի հասարակական հանրային արձագանք ստացավ այս միջադեպը։ Նիկոլ Փաշինյանի կողմնակից կոչվածները, Տարոն, Մարոն, եսիմինչ, ասում են Նիկոլ Փաշինյանը ղեկին չի եղել։ Մենք գիտենք, որ Նիկոլ Փաշինյանը ղեկին չի եղել։ Էսկորդը ումն էր։ Էդի նույնն է, ոնց որ շատ լավ օրինակ բերեցին, ոնց որ Պողոս Պողոսյանի սպանության դեպքը, որ մեղադրում են Ռոբերտ Քոչարյանի, Ռոբերտ Քոչարյանը խոմ չխփեց, բան պապլավոկում Պողոս Պողոսյանին արեց բիզիմդիր։ Ախրանիկն արեց։ Բայց մենք գռլում ենք Ռոբիկին։ Ճիշտ է, ճիշտ է։ Էդի Նիկոլ Փաշինյանի էսկորտն է, որը որ կայնում է կարմիր կանաչ կապույտ լույսի տակ։ Հիշում եք, որ ասում եմ մեր էսկորտը կայնում է։ Բայց առաջանում է հարց։ 80 կմ/ժ արագությամբ Նիկոլ, դու այդ նեղ փողոցով, նեղ մարդաշատ փողոցով ուր ես սլանում, բոզի տղա։ Ես չգիտեմ քեզ ոնց բացատրել, բայց կփորձեմ շատ տարական լեզվով բացատրել։ Դա քեզ պիտի փորձի բացատրել քո անվտանգության պետը։ Նախ Շևարդնաձեի միջադեպից հետո ինչ որ տեղ ունեցավ Շևարդնաձեի հետ։ Դու գրանտամետով տավին ավտոմոբիլը բիզիմդիր ինքը մնաց սախ։ Հետ այսու աշխարհում ոչ մի հարցակում չի եղել զրահապատ մեքենայի վրա, որտեվ արդեն ցանկացած կիլեր գիտի, որ անիմաստ է խփել զրահապատ մեքենայի, որովհետև կարող է մեջի բոզի տղետ մնա սախ։ Ով ուզում էլի, իմաստ չունի խփել զրահապատ մեքենային, որովհետև հավանականությունը 50-50 է։ Քո պարագայում ոչ մի կիլեր քո մեքենայի վրա չի կրակելու, տղա ջան, որովհետև դու դրա մեջ մնալու ես սախ, ոչ կրակելու են, ոչ խփելու են, առավել ևս այժմյան Հայաստանում։ Քեզ ավելի հեշտ կլինի ոչնչացնել հասարակական վայրերում, կամ քո կաբինետում, կամ ինչ-որ մի հատ շենքի մեջ գտնվելուց, կամ փողոցում, քան թե մեքենայի մեջ, այսինքն քո այդ վախը, թպրտալը, լպրտալը, ճխտած այդ նեղ փողոցով 80 կմ/ժ արագությամբ եւ ավել սլանալը անիմաստ է։ Ես նորից եմ կրկնում, քեզ ոչ մեկ չի խփելու այդ մեքենայի մեջ։ Ոչ մի խելքը գլխին մարդասպան, բնականաբար, եթե վարձում են կիլերը պիտի լինի կրթված, չի լինելու տրակտորիստ բոզի տղա։ Գիտի, որ այդ մեքենայի խփելը իմաստ չունի։ Համենայն դեպս այն զենքերով, որը որ ինքը կարա տեղաշարժի։ Հա, եթե բերի դնի D20, այդ ուրիշ հարց։ Բայց ինքը չի կարա շարժի դա, որ D20-ը, որ D30-ը եւ այլն։ Իսկ մնացած կառավարվող այն ջևելին, մևելին եւ այլն, որ խփել, եթե դրանով խփեն, քեզ այդ 80 կիլոմետր կամ 120 կիլոմետր, 150 կիլոմետր ժամանակությունը չի փրկի, գալու է վերևից թեքի ավտոյիդ վրան։ Կամենա սախ թե չես մնա, այդ նույնից եմ ասում, 50-50։ Չնայած ջավելինի դեպքում, ջավելինը, եթե տանկի բաշենա շպրտամ մի կողմ, պիտի որ դու տեղ մեջ լնես գրիլ։ Բայց ինչն է այդ ատքիր։ Փոխանակ ես բոզի տղեկը ասեին ներողություն։ Կամ դու որպես հանրապետության վարչապետ ասես կներեք, հարգելի ժողովուրդ։ Կամ քո աշխատակազմը եւ այլն։ Մի հատ պատգամավոր ղախպի տղա գայիշնիկ ընդեղից ասում է ամեն օր այսպիսի ողբերգություններ են տեղի ունենում, ինչի չեք ողբում։ Նախկին գայիշնիկ բոզի տղեն։ Ուզում եմ հարց տամ։ Ամեն օր հղի կնիկ են գցում ավտոյի տակ բոզի տղա։ Կամ շաբաթը մեկ հղի կնիկ ան գնում ավտոյի տակ։
Դուք ձեր քշելու ձևը տենում եք, մի հատ էլ մարդ ուղարկել էր մի հատ ոչ եմ տեսանոց, որը տեղադրել եմ Telegram կանալ, ոնց է գայի Pradon հլամ հանդիպակաց մեքենայի վրա քիչ ժամանակ հակնեն իրար։ Վայքի բանը Վայոզորի բն մարզում։ Եղբայր, դու Սերժին է իրանում դանը, Ռոբիկին է իրանում, հեծանիվ է իր քշն, բայց հեծանիվը դուրա, բոզիտա, հեծանիվը դուրա, բայց հեծանիվը դվեկալ, հեծանիվով գնա գործի, խիչ ես էթն։ Ախան այդ քանակությունն ավելացրել ես, լավ, հասկացանք, մոտը արդեն բանա սկսել, պարանոիկ բաներ։ Արագություն, երե Լեո փողոցի այդ նեղ տեղը 80 կմ/ժ արագությամբ ընթանալը ո՞րն է։ Հա? Կամ մյուս պատգա, այդ մեկն ասում է թե Նիկոլը ռուլին չել է, ես մի բոզի տղային ասում է թե բանը, ամեն օր մարդ է գցում ավտոյի տակ, բայց ամենահետաքրքիրը, հասարակության մեջ հայտնվեցին մարդիկ, կանայք, որոնք գրել էին կոմենտարը, օրինակ Անահիտ Սարգսյանը, որ հետո էջով փակվեց, գրել է, լավ է արել, դավաճանները շատ են, կոմենտարը է գրել, այդ հղի աղջկա նյութի տակ, լավ է արել, դավաճանները շատ են, մի այլ ագարկա գրմա հղի կնիկը փողոցում ինչ էր անում, գնում էր ցրթեր մամայի բենի մեջ, խիվոր հղի կնիկա փողոց դուրս գալու իրավունք չունի, չի կարա գնա կանանց կոնսուլտացիա, չի կարա գնա վարսավիրանոց, չի կարա գնա բժշկի, չի կարա գնա դեղարնի եւ այլն։ Ասում հաղի կնիկը փողոցը դուք հələ նայեք այն աստիճանը, այսինքն Նիկոլի արածները ինչ ուզում է անի, եթե սա փողոց դուրս գա սկսի, չնայած բացած չի կարող անի, բայց այնպես փողոց դուրս գա ու սկսի անչափահաս երեխեքի բռնաբարելով գնա, այսօր Անահիտ Սարգսյանի նման բոզի տղեկը պիտի ասեն լավ անեմ, թո չտար։ Դուք պատկերացնում եք։ Հլինձ են ասում, չգիտեմ, անհավատա ասում, ինչ հատ ու դասում, խնդրեմ, մի հատ էլ բջի ձեռը վեկալած, գրկած, նկարվել է Անահիտ Սարգսյան կոչվածը, դրել է, բա որ այդ նույն քո բջին գցեց Նիկոլը ավտոյի տակ, պորնիկի սերունդ, պիտի ասեր լավ անը, դավաճանները շատ են, հղի կնիկը բանով ասնում է, պեշեխոտով, ինչ կապ ունի դավաճան թե ոչ։ Մյուս բոզի տղեն, այս հղի կնգա հարազատնա, ինչնա, չգիտեմ, ինչ ասեմ։ Ասում է, մի քաղաքականացրեք։ Դեմարես բոզի տղին բացատրի, գյոթի ցերունդ։ Եթե հղի, ոչ իմ կնոջը, ավտոյի տակ գցեր մեր հարևան Ջանոն, իր Մոսկվիչով, ոչ մեկ չէր քաղաքականացնելու։ Ջանոնա խփեք գցելա, ինչի քաղաքականացնել։ Բայց երբ որ այդ հղիկինը մեքենայի տակ անգել եւ զոհվել է, հենց տես կարելի ասել։ Քաղաքական գործչի, էսկորտի պատճառով ուզենք չուզենք քաղաքականացնելու ենք։ Այդ Նիկոլը զանգեց ինչքան փող տվեց։ Պորնիկի վաստակ, հետո եղել այդ բոզի տղեն, ես չգիտեմ։ Փողանակ ասեն լավ, ներողություն։ Տոշնի արշակ Վովայի նման։ Վովան գցում է արշակի վրան, արշակը գցում է Վովայի վրան։ Այն Վովան ընդից ասում է դոկին ասեք ես խաբար չեմ, արշակն է բոզի տղա, արշակի կողմն ասում է ես խաբար չեմ, Վովան ասե տարեք, Վովան է բոզի տղա։ Բայց ոչ կողմը չի վերցում տղամարդու, ասի կներես։ Ինչ բոզի տղություն քո հանդեպ արել են կներես։ Եվ ոնց փող հատուցենք։ Չի ասում ես խաբար չեմ։ Հիմա սրանք է։ Այն մեկն ասում ամեն օր հղի անգնում ավտոյի տա։ Այն մեկն ասում Նիկոլը ռոլի չել է։ Այն մեկն ասում թե մի քաղաքականացեք, բայց չի տղամ հասարակ տղամարդկություն չկա, դուրս գան ասեն ներողություն։ Մենք սխալ ենք, մենք մեղավոր ենք 80 կմ/ժ հալակությամբ, այդ նեղ փողոցով չպիտի գնայինք։ Որովհետև 80 կմ/ի տակ ոնց է ուզենան մեկը կարա խփեն, եթե ուզենան, բայց այդ մեքենային բան չի լինի։ Եթե չօգտագործի ջավելին։ Հասկանում եք։ Եվ այսքանից հետո հելել մեկը կամ են գայի մեքենան է, ոչ Corolla Edge 539 II01, որ քշում է հանդիպակաց բանի վրա։ Բավարար կա տեղադրված է Telegram կանալում։ Դուք այս ազգի մակարդակը նայեք ուր է հասել։ Հասա ու
Մայրա կոչում ես Պորնիկի ծնունդ ես Անահիտ Սարգսյանը, ինչ խռի գլուխա։ 28 տարեկան աղջիկ, վարի են տվել։ Կինա, մայրա, սերունդա ցրթե։ 7 ամսական, երեխա բջծնված։ Անում են, բան, բիզիմդիր ասում լավ արե։ Բա Վարդան Ղուկասյանը, որ հայտարարում է, որ ԿՊ ընտրած, այս երկրորդ անգամ ընտրած, անեն առաջինը խապվել են սաղլավ, ես եմ խապվել։ ԿՊ ընտրած, յուրաքանչյուր քաղաքացու ես գտնելու եմ և զրկելու եմ Հայաստանի Հանրապետության քաղաքացությունից, գույքից և արտաքսեմ երկրից, ինձ ասում են դոգը շիզոֆրենիկալ, տեսեք, սադիստա։ Բա հիմա հարգելի ժողովուրդ, դուք հասկանում եք, որ Նիկոլի զոմբիները իրավունք չունեն ապրելու Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ քչից թե շատից իան հարգող իշխանություն, այս Անահիտ Սարգսյան, չգիտեմ, ընդեղ լիքն են չեն, համացածը բան, որ գնել, մնել և այլն, այդ ովքեր որ կաղոք որ Նիկոլի գովքը շարունակում են անել մինչև այժմ։ Դրանք բոլորը պետք է զրկվեն Հայաստանի քաղաքացիությունից և վտարվեն Հայաստանի Հանրապետությունից, գույքի բռնագրավումով, թող գնան Եվրոպաները բողոքեն։ Որովհետև ես չեմ կարող պատկերացնել նորմալ մարդը, նորմալ կնիգը, կանի ասի, լավ արել, դավաճանները շատ են։ Ես բար չեմ կարող գտնել։ Ու պատգամավոր կոչված բոզի տղեկը մեկը մեկի հետևից ասում են, հա, ամեն օր մարդ հանգել մարդու հետ, կչեք ո։ Ամեն օր հաղեկանի կանգնա։ Սես բան, որ հիմա Սերժ աներ Նիկոլի դեպուտատ եղած վաղտ, ես պատկերացնում եմ Նիկոլը ինչեր արել։ Բա Նիկոլ ձենը դուր չի գալի, բոզի տղա։ Միա դուրս արի, ներողություն խնդրի, բան արա։ Էսի չի կատարվում։ Նորից եմ կգնամ, այդ արագությամբ դու ինչի ես գնամ, բոզի տղա։ Ես չգիտեմ։ Մի բան հասկանալի դարձավ, որ այս աղջնակը դարձավ անմեղ զոհ, դարձավ խորհրդանիշ Նիկոլ Փաշինյանի կողմից հերթական անմեղ արարածի սպանության սիմվոլ։ Եթե մի երկրի գերագույն գլխավոր հրամանատար կայնամ ասում է կարային էս 5000 զոհերը չլեն արդյունքը նորից սակալներ եւ այլն, հիմա այս խեղճ մայրերը զոհվածների հույս ունեն, որ մալչիկ պա իմինի սասուն քրական գործը հարուցելու Նիկոլ Փաշինյանի վրա եւ ենթարկի քրական պատասխանատվության, հարգելի մայրեր, դուք սխալվում եք։ Եվ եթե ձեզ թվում է, որ այս ընդդիմություն խաղացողները պատժելու են Նիկոլ Փաշինյանին, եթե եկան իշխանության այս ռոբիկա սերժականները, հարգելի մայրեր, դուք սխալվում եք, կատեգորիկ սխալվում եք, ոչ Վանեցյանը, ոչ Սերժը, հիմա են ասում են միշիկ բոզի տղենա ուզում գա, վայ աստված, ոչ ռոբիկ եւ այլն, սրանք Նիկոլ Փաշինյան պատժող չեն։ Ինչու՞։ Շատ պարզ ճշմարտության պատճառով, որովհետև Նիկոլ Փաշինյանն էլ չպատժեց սրանց։ Եթե Նիկոլ Փաշինյանը նստեցներ Սերժին, Վանեցյանին եւ նմանատիպ երևույթներին, Ռոբիկին, մարտի 1 էր բացահայտել, հիշում եք, հոկտեմբերի 27 եւ այլն։ Ես կասեի, հա, սրանք էլ որ դուրս եկան, սրան են նստեցնելու։ Բայց սա պայմանավորվածություն է, երկուսի միջև։ Այս ցույցերը, միտինգները պատու, ես հասկանում եմ այն երիտասարդներին, որոնք որ իրոք դուրս են եկել փողոց, երկիրը Նիկոլից ազատելու համար։ Այո, լիքը պարզ ցանկությամբ, հոգով, հայրենասեր երեխաներ, տղաներ, աղջիկներ, պատանիներ դուրս են եկել փողոց, քաղաքացիներ, որ իրոք ուզում են պրծցնեն երկիրը այս բոզի տղեկից։ Բայց այդ մարդիկ պետք է նաև հասկանան, որ այն մարդիկ, ովքեր իրանց բրդում են դա պրծցնելու, իդոկում գալու դեպքում ոչինչ չեն անելու, բացարձակապես, ոչ շիշ բռնողի ոռն են շիշ կոխելու, ոչ պուպուլի բերանն են պուպուլ կոխելու,
ոչ Անդրանիկ Քոչարյանի բերանեն ռուզիկի ծիրանը դնելու։ Եվ այլն, եւ այլն, եւ այլն։ Նույն կադրերն են փոխանակում։ Այսօր էլ մի հատ իրավունքը բան ա դրել YouTube-յան տեսանյութ ցուցատալի նոր կառավարության անդամներին։ Շատ նորաբաց YouTube-յան կանալ ընդամենը այսօր ա բացվել, մի հատ վիդեոռոլիկ ա տեղադրել, իրավունքը վեկալի ՃՊՍ-ը, վարչապետ Թաթոյան, չգիտեմ, դե պաշտպանության նախարարը ես ինչ լվա բոզի տղա։ Ես մեն հետա բերե Վիգեն Սարգսյանին, հետ են բերե ֆինանսների նախկին նախարարին, հետ են բերե Էլմի բոզի տղուն, Ավինյանը փոխ վարչապետ։ Ասես պաշտոններ են բաժանել։ Հիմա չես կարող հասկանալ դա ում ֆանտազիան է, բայց շատ հավանական է, որովհետեւ Ավինյան բոզի տղեն կարող ընդեղել լինի, ոչ մի կարող ընդեղել լինի։ Արման Թաթոյանը վարչապետ։ Արման Թաթոյանը սկի չկարացավ լի նորմալ օմբուդսմեն։ Գասպարյան Վովայի ձվերի տակի հոտներ քաշն Արման Թաթոյանը։ Արման Թաթոյանը կարելի վարչապետ։ Ոնգերեն այսենց, այս խեղճ ժողովուրդը այս պատից այն պատ նախապումյան, այն պատից այն պատ նախապումյան, որ կարանեն շուտ հասկանա կողնորոշվի ում հետ ոնց անի։ Եվ ես ուզում եմ հիրավից հավաքցել զոֆաց, այո զոֆաց, այդ աղջկա իսկական ցավ քաշող հարազատներին եւ բարեկամներին, ծնողներին, ընկերներին, որոնք իրոք գտնում են, որ իրենց պատճառվել է ցավ։ Այլ ոչ թե հլմասում են մի քաղաքականացրեք։ Նորից եմ կրկնում, ասողն էլ հայրն է, այնից հուշում են։ Եթե այդ աղջկան մեքենայի տակ գցեր մեր հարևան Ջանոն կամ Լեռնիկը անոյի մարդ, առաջի արգերը, հագնամնամիա զիլով։ Ես կասեի, այո, հերուկտանից տեղից Լեռնիկի հարկե, քաղաքական մի քաղաքականացրեք, բայց մեքենայի տակ գցողը քաղաքական գործի չա։ Երկրի ղեկավարը էսկորտ։ Այսքա տարին Պուտինին տանը բերում են, մի հոգի մարդ չընկավ ավտոյի տակ, նույնն էլ Բայդենին, կամ չգիտեմ, մյուսներին։ Հասարակ գայիշնիկ մալը կանգնած, հասարակ երթևեկություն չի կարում բացի, որ գան անցնեն, բայց այդտեղ դու 80 կիլոմետր ժամանակությամբ ուր ես քշում, այ բոզի տղա։ Եվ հայրը, այն ասում են հայրն է, կայնամ ասում է մի հələ մարդը կարում է խոսա։ Քո աղջիկը զոֆել է, իհա երեխու հետ, չծնված, քո թոռը, դու հələ կայնում ասում ես մի քաղաքականացրեք։ Հո դու ապուշ ես, ընկեր ծնող։ Այդ արդեն զանգ ես տվեց, ինքասատրն է կա, հա, չո, ասում են, մենակ թե Նիկոլ է, որը պրգել, բայց ինչ ասում, չասկամ, մի քաղաքականացրեք, ու մեկը չկասեմ, բազի տաղա, Ջանոն ակցի ավտոյի տակ, թե զիբիլի ավտոն։ Արդեն տվել են փողը արդեն Նիկոլը գրգել է, էդ էլ ասեմ, հակարա չի ուզում ասեմ, բայց ասեմ, արդեն էդ հարցերը լուծում են։ Ես ուզում եմ մի հատ հարց տամ, էդ աղջկա մարդը ուր է։ Այդ աղջիկն էր ափսոսի ռուսի պատիշն աղջիկ, չծնված երեխով։ Ընդդիմությունն էլ երթանում, երթեկանը, ընկեր ընդդիմություն, այս աղջկա նկարները վերցրեք, երթարեք։ Այս աղջկան սարքեք Նիկոլի զոհերից, մեկը զոհերի խորհրդանիշ, անմեղ զոհերի, և վերցրեք ցույց տվեք ամբողջ աշխարհին։ Այս տնակ եսի չեն ասում։ Մի րոպե, որովհետև շատ կարևոր բան է։ Ինձ որ հաղորդում են միտինգի տեղից, որ գնում է ծեծու ջարդ, միտինգավորները մարդ են ծեծել նոր։ Խնդրեմ, միտինգ են անում, իրար են ծծցնում։ Վերցրեք Կարին Տոնոյանին, ուզում եմ դիմեմ, մայրա Կարին Տոնոյանը, միտինգ ես անում, հորդորս, այս աղջկա նկարը ցույց տուր, ցույց տվեք ամբողջ աշխարհին։ Հեն էլ ասում է թե բանը։ Բար չեմ գտում ասեմ արդեն։ Նիկոլի որն է պահան։ Դագաղը սեղանի վրա դրած։ Ջնջղված։
Դե գրում են մի հատ բոզի տղու են տպել։ Հետո տպել են։ Մեկ Հայաստանում արդեն սովորական է մարդ տպել, ավտոյի տակ մգցել, գյուլել, վանդալիզմ, կրոկոմ բեգոմ։ Ոստիկանությունը ինչով զբաղված չգիտենք, վայ ղազա։ Էլ խաչքար, էլ չգիտեմ այնես քար, էլ Հիսուս միսուս, էլ ջարդը փշելով է թամեն։ Այսօր ասկանը հարգելի ժողովուրդ եւս մեկ անգամ ցավակցում եմ եւ հուսամ, որ քրիստիկը կհաստատի, եթե կա դրախտ, ուրեմն այդ աղջկա հոգին պիտի հայտնվի դրախտում։ Ակամայից հիշեցի Դոնբասի մի աղջկա, ով մի կնոջ, ով զոհվել էր երեխայի հետ միասին։ Ինչ էին ասում, ես իմ ինչյան պրիմա Մադոննա, Գորլովսկայա Մադոննա, եթե չեմ սխալվում։ Գորլովսկայա Մադոննա, ինչ անունը բան մոռացել։ Եթե ինչ-որ մեկը հիշում է, թող գրի այդ Մադոննայի անունը։ Գորլովսկայա Մադոննա, ես իմ ինչ։ Երբ որ այն Անա Մարգարիտա Սիմոնյանն էլ անընդհատ այդ աղջկա անունը շոշափում էին ցույց տալով այդ մորը երեխան ձեռքին։ Ոտքերն ամպուտացված։ Այ ես կուզենայի տեսնել այդպիսի մի պատկերով այդ աղջկան, որտեղ շատ սիրունիկ աղջիկ էր, չծնված երեխան լույսի մեջ նկարով։ Դա պետք է դառնա խորհրդանիշ։ Գորլովսկայա Մադոննա, եթե չեմ սխալվում, հա, Այկարին Տոնյան դուք մայր եք, սարքեք մի հատ այդպիսի լուսանկար, ես չեմ ասում Ռոբիկ ենք, Սերժիկ ենք, որովհետև դրանք էլ են պոզիտաղա։ Թող երկար ժամանակ հիշվի, ես կխնդրեմ մեր ադմինին էլ, սարքել մի հատ գեղեցիկ լուսանկար լույսերի մեջ, երեխան ձեռքին, բայց երեխան եւս լույսերի մեջ չի երևում այնտեղ երեխա ամբողջովին լուսավորված, ու այդ աղջիկը, թող դառնա մի խորհրդանիշ։ Հաջողություն։